Generell sind Internationen, Stadtlauf Mord, Asnif, Hamis und Metzels. Das war ein guter Quartal. Die Stadt Banner ist Aritz, Anum, Jobi Hammer. Gursnak ist Admiratzer. Ist das Zahl? Ist Gurs Ptischer und Aritz? So ja. Imanalov handelt Ինքը չեմ ուզում փոփոխություն, ինքը ուզում եմ այդ իր գործը շարունակողը լինի իրենց կուսակցությունը, որտեղ լրիվ, եթե փոխվի, շատերը կթեքեն իրենց մտադրությունները, ցանկությունները, թե օգնելու և այլն, կդառնա սովորական համայնք, բայց առանձնանում էր իրա ինքնատիպ գյուղապետով առանձնանում էր Ռոշյանը. Իսկ Ռոշյան ժողովուրդը պիտի որ էդի գիտակցի, հավատում եմ էլի, ժողովրդին հավատում եմ, մենակ ժողովրդի հետ չխաղան, չմոլորեցնեն, լավ տղա չխաղան, լավ կուսակցին չխաղան, սա է հարցը.